Հայարտ կենտրոնի շենքը զարդարող չինացի արվեստագետ Հուի Շանգի հայացք լույսի միջով ստեղծագործության մեծադիր պաստառն այսօրվանից Հայարտ է հրավիրում քաղարվեստական տպագրության սիրահարներին։ Ծանոթանալու քաղարվեստական տպագրության երկրորդ միջազգային բիենալը Երևան 2019-ի լավագույն գործերի ընտրանու ցուցադրությանը։ 5 տարի անց Հայարտն իր հետահայաց ցուցադրությամբ հնարավորություն է ընձեռում արվեստասերներին նոր հայացքով գնահատել այս ընտրանին։ 2019-ին Երևանի ստուգատեսի եզրափակիչ մրցույթում ցուցադրելու համար ընտրվել էր 47 երկրի 214 արվեստագետի 337 աշխատանք, և ժյուրիի որոշմամբ այդ տարի մրցանակային տեղերը նվաճեցին թայվանցի, թայլանդցի արվեստագետներ, իսկ գլխավոր մրցանակի արժանացավ Հուի Շանգն իր հայացք լույսի միջով վիմագրությամբ։ Վիմագրությունը հայտնի է, որ շատ բարդ տեխնիկա է, որը կատարվում է քարի վրա, և չին արվեստագետ Հուի Շանգը ստացավ գլխավոր մրցանակը, և այդ աշխատանքը նաև մենք ընտրեցինք որպես պաստառի աշխատանք։ Հետահայաց ցուցադրությունն իրականացվել է Մշակույթների երկխոսություն կազմակերպության նախաձեռնությամբ և Երևանի քաղաքապետարանի աջակցությամբ։ Իր վերջին ցուցադրական նախագծերով Հայարտի աշխատակազմը փորձում է կենտրոնին վերադարձնել թանգարանային ակտիվ գործունեությանն ու ստեղծարար մթնոլորտին, և լիահույս են, որ մայրաքաղաքի մշակութային կարևոր օջախներից մեկն այսուհետև կաշխատի ստեղծագործական ամբողջ ներուժով և նոր շնչառությամբ։ 1985 թվականին հիմնադրված այս կառույցը ի սկզբանե դիտարկված էր որպես թանգարանային կառույց, որը կունենա ինչպես մշտական ցուցադրություն, այնպես էլ ժամանակավոր ցուցադրություններ, սակայն 30 տարի ի վեր Հայարտն էլ, ինչպես նաև մեր հասարակությունը, ենթարկվեց վայրի վերումների, և մենք հիմա ունենք մի մեծ նպատակ՝ վերադարձնել Հայարտի բուն գործնե մեր քաղաքացիներին, արվեստասեր հանրությանը։ Երևանյան բիենալեի ընտրանու ցուցադրությունն ընդգրկում է 16 երկրի 45 արվեստագետի մոտ 6 տասնյակ ստեղծագործություն, որոնք ստեղծված են գեղարվեստական տպագրության բազմատեսակ տեխնիկաներով՝ օֆորտ, վիմագրություն, փայտափորագրություն, լինոփորագրություն, մետաքսագրություն, թվային տպագրություն։ Ցուցադրական այս նախագիծը նախաձեռնողները կազմակերպել են գեղարվեստական տպագրության 5-րդ միջազգային բիենալեին ընդառաջ, և մինչև հոկտեմբերի կեսն արվեստասերները կարող են ծանոթանալ այն լավագույն գործերին, որ ընտրվել են գեղարվեստական տպագրության երևանյան մեծ և արժեքավոր արխիվից։ Նունե Ալեքսանյան, Մհեր Կիրակոսյան, Լուրեր։